Միայն մեկ բաժակ թե են առավոտյան խմել Ռուզանի երեխաներն ու առանց պայուսակների դպրոց գնացել։ Արցախցի կնոջը ծանոթ անծանոթները օգնել էին երեխաների համար սև ու սպիտակ շորեր գտել, բայց առաջին դասարանցի Զավենը դեռ պայուսակ չունի։ Ոչ հագուստ կա, ոչ գրենական պիտույքներ կա, պայուսակ բան չկա, ոչ մի բան, շատ դժվար է։ Ռոզանն ասում է, լավ է գոնե տնից դպրոց քայլելով 15 րոպեում հասնում են երեխաները։ Պատմում է, որ դպրոցից հեռու ապրող շատ երեխաներ այսօր վառելիք չլինելու պատճառով դպրոց չեն գնացել։ Տրանսպորտ չկա մեր Արցախում, ոտով են հասնում դպրոց։ Արցախում շատ ծնողներ որոշել են, մինչև սնունդ չմտնի Արցախ, երեխաներին դպրոց շուղարկել։ Վախենում են, թե սնված երեխաները դպրոցի ճանապարհին ուշաթափվեն։ Ինչո՞ւ կերակրես, եթե չկա։ Աղջիկ երեխաները, մեկի գլուխը պտտվի, մեկը ընկնի, մեկը մյուս բան, բա ոնց տենց։ Երեխաները գրախանութում ոչինչ չեն գտել, կապույտ գրիչ, օրագրեր չկան, 12 թերթանոց սետրերը դեֆիցիտ են։ Գրելու չունքնա, վեր չկա, Ստեփանակերտի Խաչատուր Աբովյանի անվան դպրոցում քչերի ձեռքին ծաղիկներ, փուչիկներ կան։ Ծնողներն են այստեղից, այնտեղից գտած ծաղիկները փաթեթավորել։ Կեսամիսա, այս փուչիկների բանիման են գալիս, ծաղիկները շատ մեծ դժվարությամբ են գտել, մեր ձեռքով ենք փաթեթավորել, պատրաստել, այնքան որ առանց ծաղկե բույս չգա։ Արցախի ԿԳՄՍ նախարարը հիշեցնում է, որ ամենածանր օրերին էլ հայը փայփայել է գիրքը։ Արցախցի փոքրիկներին հորդորում է լավ սովորել։ Անկախ քաղաքական, տնտեսական, սոցիալական ծանր իրավիճակներին մեր ժողովուրդը բոլոր ժամանակներում յուրատեսակ վերաբերմունք է դրսևորել ուսման և գիտության նկատմամբ։ Շատ ուսուցիչներ, որ շրջաններից էին Ստեփանակերտ աշխատանքի մեկնում, հիմա վառելիքի պատճառով հեռավար են դասանելու։ Եթե սկսել ենք ուսումնական տարի, նշանակում է, որ մենք աշխատելու ենք ավելի մեծ եռանդով, ավելի մեծ համառությամբ, հաստատակամությամբ։ Արցախի ԿԳՄՍ նախարարի խոսքով հնարավոր է շուտով դասերը հեռավար լինեն բոլորի համար։ Գուցե որոշում լինի դադարեցնել դասապրոցեսը։ Հայաստանի ԿԳՄՍ նախարարը միջազգային հանրության նահանգել է, որ արցախցի փոքրերը զրկված են կրթական իրավունքը լիարժեք իրացնելու հնարավորությունից։ Գայանե Մովսիսյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։